Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ մարտի 25-ին տեղի ունեցած անվտանգության խորհրդի նիստում որոշում է կայացվել պաշտոնական գրությամբ դիմել Դաշնության նախագահ, ՌԴ անվտանգության խորհրդի նախագահ Վլադիմիր Պուտինին, ելնելով Արցախի Հանրապետությունում ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակից։ Եվ 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության դրույթներից նամակում նա խանդրադարձ է կատարվել, որ Արցախում ռուսական խաղապահների տեղակայման օրվանից սկսած ընդհանուր առմամբ զորակազմը գործել է բարձր արդյունավետ և կատարել իր առջև դրված խնդիրները։ Ադրբեջանական ռազմաքաղաքական իշխանության կողմից հարուցված բազմաթիվ խնդիրներ լուծվել են զորակազմի անմիջական, արագ և գործուն մասնակցությամբ, ինչի շնորհիվ Արցախում ձեռնամուխ են եղել պատերազմի պատճառած հետևանքների հաղթահարմանը։ Սակայն 2022 թվականի մարտի 8-ից սկսած ադրբեջանական կողմը մեծ ինտենսիվությամբ իրականացնում է հումանիտար, հոգեբանական, ապա նաև ռազմական ագրեսիա, մանրամասնորեն շարադրելով մարտի սկզբից մեկնարկած ադրբեջանական ագրեսիվ գործողությունները Արցախի բնակչության հանդեպ ներառյալ փարուխի ու հարակից տարածքների հանդեպ ռազմական ագրեսիան, նամակի վերջում ներկայացվում են մի շարք առաջարկներ. Արցախի Հանրապետության անվտանգության խորհուրդը որոշում է կայացրել դիմել ձեզ, խնդրելով ձեռնարկել միջոցներ Ադրբեջանի ղեկավարության կողմից պահպանելու 2020 թվականի նոյեմբերի 9-ին ընդունած հայտարարության դրույթները։ Արցախի ժողովրդին անհրաժեշտ են անվտանգության պայմաններ, որպեսզի բնակվենք մեր պատմական հողում ու զբաղվենք պատերազմի վերքերի բուժմամբ։ Բայց ինչպես ներկայացվեց, Ադրբեջանի նախահարցակ գործողությունները հնարավոր չեն դարձնում զբաղվել խաղաղ առօրյայով, ուստի գտնում ենք, որ անհրաժեշտ են անվտանգության ապահովման լրացուցիչ միջոցառումներ։ Ըստ այդմ գտնում ենք, որ հայտարարության դրույթներով նախատեսված խաղապահ զորակազմի անձնակազմի և այն սպասարկող տեխնիկական միջոցների գործող քանակն անբավարար է Արցախում խաղապահ առաքելություն լիարժեք կատարման համար, հաշվի առնելով Ադրբեջանի ռազմական նկարտումների աջողական և ընդլայնվող բնույթը։ Խնդրում ենք ձեզ ի լրումն ադրբեջանական ընթացիկ ագրեսիայի զսպման ու ադրբեջանական զինվաճուժերի հետ քաշման իրենց ելման դիրքեր վերանայել ՌԴ խաղապահ զորակազմի ներկա թվաքանակն ու սպասարկող միջոցների քանակը և համապատասխանաբար ավելացնել ինչպես զինծառայողների, այնպես էլ զինտեխնիկայի միջոցները։ Ավելացնենք, որ խաղապահ զորակազմի հետ Արցախի իշխանությունները ձևավորել են կառուցողական աշխատանքային փոխհարաբերություններ և պատրաստ են զորակազմի անձնակազմին ապահովել կեցության համար անհրաժեշտ պայմաններով։ Այդ նպատակով իրականացվելիք շինարարական աշխատանքներն արդեն իսկ ձեռնարկված են։ Հարգանքներով Արցախի Հանրապետության նախագահ, Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի նախագահ Արայիկ Հարությունյան։ Պաշտոնական Վաշինգտոն ուշադրությամբ հետևում է 2020 թվականի նոյեմբերից հետո շփման գծում հաստատված իրավիճակին։ Միացյալ Նահանգները խորապես մտահոգված է Ադրբեջանի զորքերի տեղաշարժերով։ Զորաշարժերը եւ էսկալացիայի տանող այլ միջոցառումներն անպատասխանատու են եւ անհարկի սադրիչ, հայտարարել է ԱՄՆ պետ դեպարտամենտը։ Ուրբաթորե կայացած ճպազրույցի ժամանակ ամերիկյան արտաքին քաղաքական գերատեսչության խոսնակի գլխավոր տեղակալ Ջալինա Փոթերը լրագրողին հարցին ի պատասխան անդրադարձել է նաև Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հետ փոխպետքարտուղար Քերեն Դոնֆրիդի մարտի 24-ի հեռախոսազրույցներին։ Դոնֆրիդը, ըստ Փորթերի, միայն վերահաստատել է մարտի 21-ին և 22-ին վարչապետ Փաշինյանին, ինչպես նաև նախագահ Ալիևին պետքարտուղար Էնթոնի Բլինքենի ասացը, ով կոչ էր անում երկու կողմերին զսպվածություն ցուցաբերել և ինտենսիվացնել դիվանագիտական ներգրավվածությունը գտնելու բոլոր մնացյալ խնդիրների համապարփակ լուծումներ։ Հայաստանի և Ադրբեջանին միայն պետք է օգտագործել ուղղակի հաղորդակցության խողովակները անմիջապես դեեսկալացիայի հասնելու համար։ Ռեփորտերը տվյալ փուլում ԵԱՀԿ Միսկի խմբի գործունեությանը և ԱՄՆ միջնորդական ջանքերին առնչվող հարցերին էլ, մասնավորապես հաշվի առնելով այն, ինչ անում է Ռուսաստանը տարածաշրջանում, դեռ համարում է կարծիք Ռուսաստանին գործընկեր այդ տարածաշրջանում խաղաղարար գործունեությունում, պետ դեպարտամենտի խոսնակի տեղակալն արձագանքել է։ Միացյալ Նահանգները, որպես ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահ, խորապես հանձնառու է մնում հակամարտության երկարատև քաղաքական լուծման հասնելու գործում կողմերի հետ աշխատելուն։ Միսկի խմբի համանախագահող երկրներից Ֆրանսիան եւս մտահոգություն է հայտնել Լեռնային Ղարաբաղում ադրբեջանական բանակի դիրքային առաջխաղացման կապակցությամբ եւ կոչ արել բանակը վերադարձնել 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության օրվա դիրքերին։ Ադրբեջանի զինուժը մարտի 24-ին փառող գյուղի ուղությամբ խախտել է Շպանգիցը։ Ավելի ուշ Արցախի տեղեկատվական շտաբը հայտնեց, որ Ասկերանի շրջանի փառող եւ խրամորդ բնակավայրերի ուղությամբ ստեղծված իրավիճակը գտնվում է ռուսական խաղապահ զորակազմի վերահսկողության տակ։ Հայկական կողմը հաղորդում է 3 զոհի 14 վիրավորի մասին, ադրբեջանական կողմը ըստ պաշտպանության բանակի շարունակում է մնալ մարտի 24-ին զբաղեցրած դիրքերում։ Բանակցությունները նրանց ելման դիրքերը վերադառնալու շուրջ շարունակվում են։ Ֆրանսիան Ադրբեջանին կոչ է արել վերադառնալ ելման դիրքեր։ Ֆրանսիան ափսոսանք է հայտնում Լեռնային Ղարաբաղի փառուխ և խրամորդ բնակավայրերի շրջանում տեղի ունեցած զինված միջադեպերի կապակցությամբ, և Ադրբեջանի առաջ գնացած զորքերին կոչ է անում վերադառնալ 2020 թվականի նոյեմբերի 9-ի կրակի դադարեցման։
հաջողության մասին։ Հայտարարության մեջ ամրագրված ելման դիրքեր այս մասին հայտարարում է Ֆրանսիայի արտգործնախարարությունը։ Ֆրանսիայի ԱԳՆ-ն նաև մտահոգությամբ հայտնել է Լեռնային Ղարաբաղի բնակչության գազամատակարարման խափանման կապակցությամբ և կոչ է արել անհապաղ վերականգնել գազամատակարարումը։ Եվրոպայի հարցերով և արտաքին գործերի նախարարը բարձրացրել է այդ հարցը իր հայ և ադրբեջանցի գործընկերների հետ վերջին հանդիպումների ժամանակ և կոչ արել հնարավորինս շուտ վերականգնել մատակարարումները։ Մինչդեռ եղանակային պայմանները մնում են դժվար այնտեղ ապրող մարդկանց համար, ասվում է հաղորդագրության մեջ։ Ֆրանսիան մշտական կապի մեջ է Հայաստանի և Ադրբեջանի հետ աջակցելու երկխոսությանը և տարբեր քննարկվող հարցերի շուրջ առաջընթացին, ասվում է հայտարարության մեջ։ Նյութի աղբյուր gala.tv.am Դեսպան Մակունցը ԱՄՆ պետքարտուղարի փոխտեղակալին է ներկայացրել Ադրբեջանի սադրիչ գործողությունները։ Մարտի 25-ին ԱՄՆ-ում Հայաստանի Հանրապետության դեսպան Լիլիթ Մակունցը հանդիպել է ԱՄՆ պետքարտուղարի եվրոպական և եվրասիական հարցերով գլխավոր փոխտեղակալ Դերեկ Հոգնի հետ։ Հանդիպման ընթացքում դեսպան Մագունցը ներկայացրել է վերջին շրջանում Ադրբեջանի կողմից իրականացվող սադրիչ գործողությունները, հրադադարի խախտման առ այսօր շարունակվող դեպքերը, ինչպես նաև Արցախի կենսական նշանակության ենթակառուցվածքների բնականոն աշխատանքը միտումնավոր խոչընդոտելու ադրբեջանական գործողությունները։ Արգելի բարեկամներ, հիշեցնենք, որ դեսպան Մագունցը Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի փոխտեղակալին է ներկայացրել Ադրբեջանի կողմից սանձազերծված գործողությունների մասին։ Նյութի աղբյուր gala.tv.am Լրագիր Էմի զրուցակիցնա վերադարձ դեպի դիզակ ՀԿ գործադիր տնորեն Մարգարիտա Քարամյանը։ Տիկին Քարամյան ինչպես է գնահատում Արցախի շուրջ զարգացումները։ Սա սպասելի գործընթաց է, որովհետև Ադրբեջանը երբևիցե 30 տարիների ընթացքում եւ հիմա առավել եւս չի հրաժարվել Արցախի հայաթափման, էթնիկ զտման, էթնոցիդի քաղաքականությունից, եւ եթե նախկինում իրենք միջազգային ատյաններում չգիտես ինչեր էին ներկայացնում, ինչպես էին կարողանում աշխարհին համոզել, որ հայերը չգիտես ովքեր են, հայերին պետք է ոչնչացնել եւ այլն, հիմա դա պարզ ցույց են տալիս աշխարհին։ Ինձ թվում է, հիմա աշխարհն արդեն պարզ տեսնում է, թե ինչ է կատարվում Մինսկի խմբի համանախագահությունը, հենց նրա համար էր ստեղծվել, որ բացառվեր ուժի կիրառումն ու ուժի կիրառման սպառնալիքը, բայց Ադրբեջանը 30 տարի անընդհատ հենց նույն Մինսկի խմբում պնդում էր, որ իրեն իրավունք է վերապահում ռազմական ճանապարհով լուծել հարցը։ Եվ Մինսկի խումբը 30 տարի սա ընդունում էր, հիմա արդեն ոչ Մինսկի խումբ կա, Ադրբեջանն էլ հայտարարել է, ես միայնակ լուծել եմ այս հարցը, և հիմա էլ ինքը հայտարարում է, որ Արցախում մնացած բնակչությունը իմ բնակչությունն է, նրանք ադրբեջանի քաղաքացիներ են, թող մնան, ապրեն, բայց ենթարկվեն իմ օրենքներին, հիմա ինքը ցույց է տալիս, որ երբ կուզի, գազը կանջատի, հետո կուզի, լույսը կանջատի։ Հայաստանի իշխանությունները խոսում են այն մասին, որ ադրբեջանի ներկայացրած 5 կետերի հիման վրա պետք է այսպես կոչված խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններ սկսվեն։ Ադրբեջանը պատերազմով ստիպել է, որ Հայաստանը եռակողմ հայտարարություն ստորագրի, այսինքն դեռ այն ժամանակ Հայաստանը գնացել է զիջումների, Հադրութն ու Շուշին զիջել է Ադրբեջանին։ Հիմա Հայաստանի իշխանությունները նույն քաղաքականությունը շարունակում են, այսինքն դարձյալ իրենք գնում են զիջումների, չգիտես ինչու Հայաստանի իշխանություններին թվում է, որ ամեն անգամ Ադրբեջանին ինչ-որ բան զիջելով իրենք կարողանալու են Հայաստանում խաղաղություն ապահովել։ Չի լինելու նման բան, եթե այն ժամանակ մենք ասում էինք, որ առանց 7 շրջանների, որոնք որպես անվտանգության գոտի էին Արցախի Հանրապետության համար, հնարավոր չէ Արցախի գոյատևումը, հիմա էլ մենք ասում ենք, որ առանց Արցախի չի կարող լինել Հայաստանի անվտանգություն։ Չկա նման բան, եթե մարդիկ թյուրիմացաբար մտածում են, որ Արցախը հանձնելով Հայաստանը կարողանալու են պահել, չի լինելու նման բան, չնայած ասում էին, որ Հայաստանն էր Արցախի անվտանգության երաշխավորը։ Բայց ընդհակառակը, այ հիմա գոնե մարդիկ պետք է գիտակցեն, որ Արցախն է Հայաստանի անվտանգության երաշխավորը, այսինքն եթե չկա Արցախ, Հայաստան չի կարող գոյություն ունենալ, հաջորդը լինելու են Սյունիքը, Երասխը եւ այլն։ Այսօր Ադրբեջանը 5 կետ է ներկայացնում, Հայաստանն էլ պետք է ասի, մենք էլ ունենք 5 կետ եւ պահանջներ ներկայացնի, իշխանությունները պետք է ինստիտուտներ ունենան, որոնք կմշակեն այդ 5 կետերը եւ կդնեն Ադրբեջանի դիմաց, ինչպես իրենք են անում։ Մեկ տարվա ընթացքում Հայաստանի իշխանություններն Արցախի իշխանությունների հետ չեն կարողացել որոշել եւս 5 կետեր, որոնք կարող էին ներկայացնել Ադրբեջանին։